հայ, որին Էնվեր Փաշան հերոս էր անվանում։ Ով էր նա, դավաճան, Օսմանյան բանակի հերոս, թե հայրենասեր հայ։ Բարև ձեզ, ես Սուրեն Պետրոսյանն եմ։ Այսօրվա թողարկման ընթացքում ես կանրադառնամ զարմանալի ճակատագրով մի բացառիկ անձնավորության, ով Օսմանյան կայսրությունում սպա էր, սակայն լիովին նվիրված հայ ժողովրդին։ Այդ մարդը Սարգիս Թորոսյանն էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին և կիսվեք նյութով, եթե այն հավանում եք։ Սկսենք։ Օսմանյան բանակի սպա Սարգիս Թորոսյանի Դարդանելից մինչև Պաղեստին հուշերը խախտեցին պաշտոնական Անկարայի լռությունը, որին միշտ ձեռնտու էր հայերին ներկայացնել որպես դավաճաններ, սակայն Սարգիս Թորոսյանի մասին տեղեկատվությունը քննարկումների ալիք բարձրացրեց մի թեմայի շուրջ, որի մասին նրանք գերադասում էին լռել 100 տարի։ Սարգիս Թորոսյանը Օսմանյան բանակի ապագա սպան, ծնվել է 1891 թվականին Կեսարիայից ոչ հեռու գտնվող Էվերեկ քաղաքում։ Նրա կյանքի վաղ տարիներն անցել են մշտական զգոնության, ինքնապաշտպանության պատրաստականության և հայկական փոքրամասնության մշտական միասնականության պայմաններում, որը հայերի միակ պաշտպանությունն էր Օսմանյան իշխանության կամայականություններից։ Նա դեռահաս էր, երբ Կիլիկիայում տեղի ունեցած սարսափելի կոտորածը խլեց 35,000 մարդու կյանք։ Հավանաբար, հենց նրա անպաշտպան լինելու զգացողությունն էր, որ հետագայում կարևոր դեր խաղաց նրա մասնագիտության ընտրության հարցում։ Սարգիս Թորոսյանը վաղ պատանեկության տարիներից, լինելով քրիստոնյա փոքրամասնության ներկայացուցիչ Օսմանյան կայսրությունում, երազում էր զինվորական դառնալ, ինչը ըստ կայսրության օրենքների արգելված էր քրիստոնյաներին։ Չնայած իր նպատակին հասնելու ճանապարհին առկա անհաղթահարելի թվացող խոչընդոտին, նրան հաջողվեց հասնել ցանկալիին իր ընկեր Մուհարեմի հորօգնության շնորհիվ։ Մուհարեմի հայրը մուսուլման էր և Օսմանյան բանակի բարձրաստիճան սպա։ Տեսնելով երկու երիտասարդների անկեղծ ընկերությունը, նա ամեն ինչ արեց, որ երկուսն էլ ընդունվեն ռազմական ուսումնարան։ Այս երկու երիտասարդների՝ հայ ազգի Սարգսի և Կոստանդնուպոլսի ազդեցիկ գեներալի որդի Արաբ Մուհարեմի ընկերությունը հետագայում չափազանց կարևոր դեր է խաղալու Թորոսյանի ճակատագրում։ Եվ ահա Սարգիսը հեռանում է գավառից։ Այժմ նրա կյանքը սկսում է զարմանալիորեն և արմատապես տարբերվել հայ բնակչության կյանքից։ Օսմանյան զինվորականներ, ընկերոջ առանձնատուն Բոսֆորի տեսարանով, որտեղ Սարգիսն անցկացնում էր իր ազատ ժամանակը։ Ընկերոջ ընտանիքը գործնականում դարձավ Սարգսի երկրորդ ընտանիքը։ Մուհարեմի քրոջ Ջամիլիայի հետ հանդիպումը կանխորոշեց Թորոսյանի ճակատագիրը։ Նուրբ և համեստ Ջամիլյան առաջին իսկ հանդիպումից գրավեց երիտասարդ հայի սիրտը։ Չնայած կրոնական հակասություններին, այս արգելված սերը ուժի և ներշնչանքի աղբյուր էր Թորոսյանի համար։ Այս ընթացքում Սարգիսը գիտակցեց, որ թուրքերին և մուսուլմաններին սկսել է արդեն ավելի լավ հասկանալ, քան իր հայրենակիցներին, որոնց հետ նա փաստացի չէր շփվում։ Միակ շփման շրջանակը մնացել էր ընտանիքը, որի հետ կապը նամակագրության միջոցով էր։ Սկսվեց պատերազմը։ Բարձրագույն կրթությունը դեռ նոր ստացած երկու ընկերները՝ Սարգիս և Մուհարեմը, մեծ ոգևորությամբ մեկնեցին ռազմաճակատ, ցանկանալով դրսևորել իրենց ողջունակությունները։ Հրետանու երկրորդ լեյտենանտի կոչումով վերջին խաղաղ ամիսները Թորոսյանն անցկացնում է իր ընկերոջ ընտանիքի և իր սիրելիի հետ։ Երջանիկ պահեր, լի անհոգությամբ և խանդավառությամբ, որոնց աղբյուրը երիտասարդ և հաջողակ սպաների առջև բացվող հեռանկարներն էին։ Նրանք անկեղծորեն համոզված էին, որ մի քանի շաբաթ անց տուն կվերադառնան։ Սակայն երբ նա ոտք դրեց Գալիպոլի թերակղզի, նրա բոլոր պատրանքները հօդս ցնդեցին։ Օսմանյան կայսրության պատերազմի մեջ մտնելու պահից մինչև 1915 թվականի փետրվար Դարդանելի ճակատամարտի սկիզբը Թորոսյանը ղեկավարում էր Բերդի իրեն վստահված հատվածի պաշտպանությունը և գնալով ավելի ու ավելի համոզվում, որ պատերազմը ամենևին էլ այն չէ, ինչ նրանք պատկերացնում էին ռազմական ուսումնարանում ուսանելու տարիներին։ Չնայած պատրանքների փլուզմանը և պատերազմի ավերիչ ուժի գիտակցմանը, Թորոսյանը մեծ պատասխանատվությամբ իրականացնում էր իր վրա դրված Բերդի պաշտպանության դժվար պարտականությունը։ Այս հարցում նրան զգալիորեն օգնեց Գերմանիայում անցկացրած եռամսյա ստաժավորումը, որտեղ նա ուսումնասիրել էր ժամանակակից հրետանային կայանքները։ Նրա բնածին հմտություններն ու ռազմական միտքը նպաստեցին, որ իր հրամանատարության տակ գտնվող մարդկոցը դառնա միակը, որին հաջողվեց խորտակել թշնամու նավը։ Մահ, ցավ, ավերածություններ, իր ընտանիքի համար ուժգնացող անհանգստություն երկրում սրվող ներքին իրավիճակի ֆոնին։ Չէ՞ որ նա արդեն տեսել էր, թե ինչպես է կառավարության կողմից կազմակերպված կոտորածներով լուծվում հայկական հարցը։
բայց այնուամենայնիվ նա շարունակում է կռվել։ Թեթև վիրավորումից հետո նրան ուղարկում են ղեկավարելու ճակատի մեկ այլ հատված, որտեղ նա հասկանում է, որ Գալիպոլիի պաշտպանությունը հանգել էր նրան, որ իրենք պարզապես պետք է մնային իրենց դիրքերում, քանի որ թուրքական հրետանին որևէ լուրջ վնաս չէր կարող հասցնել դաշնակիցների նավերին։ Այս իրավիճակը շարունակվեց մինչև 1915 թվականի մարտի սկիզբը, երբ դաշնակիցների զորքերը սկսեցին լայնածավալ հարձակում թե ծովից, թե օդից։ Թուրքական ղեկավարության շարքերում քաոս էր տիրում։ Նեղուցը պաշտպանող ավելի խոշոր բերդերն ավերվել էին։ Բեկումնային պահը վրա հասավ մարտի 18-ին, երբ ակնհայտ դարձավ, որ մոտ տարածության թիրախների խոցման թնդանոթներով հնարավոր չէ դիմակայել հակառակորդի ծովային ուժերին։ Այնուամենայնիվ, բերդի հրամանատարներին հրաման էր տրվել ամեն գնով դիմադրել մինչև վերջ։ Այդ անհեռանկար ճակատամարտի ավարտին Թորոսյանը բեկումնային վիրավորում ստացավ եւ հայտնվեց հոսպիտալում, որտեղ իր ապաքինման ընթացքում եւ Էնվեր Փաշայի այցի ժամանակ նրան ավելի բարձր կոչում շնորհեցին։ Կոչման բարձրացումը կրկին բթացրեց Թորոսյանի զգոնությունը, որն անկեղծորեն հավատում էր, որ սպայական կոչումը կպաշտպանի իր ընտանիքը, որին նա չէր տեսել արդեն 6 տարի։ Ով կհամարձակվեր վնասել օսմանյան սպայի ընտանիքին։ Ապաքինվելուն եւ հիվանդանոցից դուրս գրվելուն հաջորդեց հերթական նշանակումը, որտեղ նա կարողացավ լիովին դրսևորել իր ռազմական հմտությունները։ Ապրիլի կեսերին նրա հրամանատարությամբ խոցվեց եւ խորտակվեց բրիտանական Սուզանավ։ Սա թուրքական բանակի առաջին հաջողությունն էր այս ուղղությամբ։ Սակայն Թորոսյանը մարտերի ընդմիջումների ընթացքում մտորելու ժամանակ էր ունենում։ Զրկված լինելով տեղեկատվության հավաստի աղբյուրներից, նա ավելի ու ավելի էր խորհում օսմանյան կայսրության հայերին վիճակված ճակատագրի մասին։ Ստույգ տեղեկատվություն չկար, բայց պատերազմի վրա կենտրոնացած Սարգսին լուրեր էին հասնում, որ հայ բնակչության գլխին ամպեր են կուտակվում։ Ինչ էր սպասվում իր ընտանիքին, որի անվտանգությունը նա պայմանավորում էր իր սպայական կոչում ունենալու փաստով։ Ինչ էր սպասվում իրեն, հային եւ քրիստոնյային, ով ծառայում էր օսմանյան բանակի շարքերում։ Սրանք հարցեր էին, որոնց պատասխանները նա չուներ։ Այնուամենայնիվ, չնայած բանակում հայերի նկատմամբ ընդգծված կանխակալ վերաբերմունքին, Էնվեր Փաշայի հետ անձնական հանդիպումից հետո Թորոսյանին ուղեկցում էր հաջողությունը։ Նա ներկայացվեց գերմանացի սպաներին որպես դարդանելի հերոս, ինչպես նաև արժանացավ խիզախության համար տրվող գերմանական մարտական խաչի։ Թորոսյանը ստացավ նոր նշանակում, դառնալով 8-րդ դիվիզիայի դաշտային հրետանային գնդի կազմում գտնվող դիվիզիոնի հրամանատար եւ ստացավ 3 շաբաթյա արձակուրդ, որը հույս ուներ անցկացնել իր ընկեր Մուհարեմի սիրելի ընտանիքի եւ իր սիրեցյալի Ջամիլիայի շրջապատում։ Երիտասարդական անօգնությունը, Թորոսյանին ուղեկցող հաջողությունը եւ վերջապես տնից ստացված դրական լուրերը մթագնեցին այն անհանգստությունը, որի շուրջ նա խորհում էր վերջին ամիսներին։ Ի վերջո նա երիտասարդ էր, հաջողակ, իսկ նրա ընտանիքը պաշտպանված էր։ Նոր նշանակումը եւ Գալիպոլի ռազմաճակատում վերսկսած մարտերը իրենց հետ բերեցին նոր տառապանքներ եւ կորուստներ։ Սեպտեմբերի վերջին պարզ դարձավ, որ ռազմաճակատում մահացու վիրավորում է ստացել իր ընկերը Մուհարեմը։ Մուհարեմը գիտակցելով, որ իրեն երկար կյանք չի սպասվում եւ իմանալով իր քրոջ Ջամիլիայի հանդեպ տածած անկիրոջ զգացմունքների մասին, որոշեց բացել իրենց ընտանեկան գաղտնիքը, որ տարիներ շարունակ խնամքով թաքցվել էր։ Գաղտնիք, որը հնարավոր էր եղել պահել շնորհիվ հոր ազնվության։ Օսմանյան կայսրությունում յուրաքանչյուր հայի կյանք մշտապես եւ ամենուր վտանգված էր։ Հերթական ջարդերից հետո հազարավոր երեխաներ որբացան, բռնի իսլամացվեցին եւ ընդմիշտ կորցրին իրենց արմատները, իրենց հիշողությունը եւ ինքնությունը։ Հենց այս ամենը տեղի ունեցավ փոքրիկ Ջամիլիայի հետ։ Նա մշեցի հայ աղջիկ էր, մոտ 2 տարեկան, ով 1896 թվականի ջարդերից հետո որբացել էր։ Մուհարեմի հայրը, ով այդ ժամանակ Մոշի մոտ տեղակայված բրիգադի հրամանատարն էր, վրդովված թուրքերի կողմից կայսրության քրիստոնյա բնակչության դեմ իրականացվող կամայականություններից, նրա հարազատներին փնտրելու ապարդյուն ջանքերից հետո Ջամիլիային ընդունել էր իր ընտանիք, անշուշտ խնամքով թաքցնելով նրա հայկական ծագումը, այդ թվում նաև հենց նրանից, հանուն իր իսկ անվտանգության։ Այդ նպատակով նրա ուսից հեռացրել էին խաչի տեսքով դաջվածքը, թողնելով սպի, որպես ազգային ինքնության կորստի եւ թաքնվելու անհրաժեշտության հավերժ հիշեցում։ Մուհարեմին ընտանեկան գաղտնիքն իր ընկերոջը պատմելուց 2 օր անց մահացավ Սարգսի ձեռքերում։
Թորոսյանը ստացած մեկ շաբաթյա արձակուրդն անցկացրեց, մխիթարելով իր ընկերոջ ընտանիքին եւ փորձելով պարզել, թե ինչ է պատահել իր սեփական ընտանիքին։ Նա տեղեկություններ ստացավ, որ չնայած բանակում ծառայող քրիստոնյաների ընտանիքները պաշտպանող օրենքին, իր ընտանիքը տեղահանվել էր մյուս հայերի հետ միասին, իսկ նրանց գտնվելու վայրն անհայտ էր։ Սպայական համազգեստը, որի հետ նա հույսեր էր կապում, չկարողացավ զերծ պահել իր ընտանիքին բոլոր հայերի ճակատագրից։ Ավելին, նրա համազգեստը հազիվ պաշտպանեց իրեն Թալյատ Փաշայի կազմակերպած մահափորձից։ Վերջինս ցանկանում էր ազատվել Օսմանյան կայսրության բանակում ծառայող քրիստոնյա հերոսից, որի համբավը օր-օրի ավելի էր տարածվում քաղաքական վերնախավում։ Թորոսյանի հետագա ծառայությունն անցնում էր այլևս առանց նվիրվածության, եւ միայն ապագա վրեժի մասին մտքերն էին նրան ուժ տալիս հուսահատության պահերին։ Ինչպես ինքն էր ասում, դա հատկապես արևելյան վրեժի զգացում էր, որը ժամանակի հետ միայն աճում էր։ Բալկաններում, որտեղ ծառայում էր Սարգիսը, պատահական հանդիպումը փոխում է նրա հետագա կյանքն ու ապագան։ Կոստանդնուպոլիս տանող գնացքում Թորոսյանը ծանոթանում է արաբ թուրքական դիվիզիայի շտաբի սպա Նուրի Յուսուֆի հետ, ով ուղևորվում էր Պաղեստին։ Նուրի Յուսուֆը ազդեցիկ արաբական ընտանիքի ներկայացուցիչ էր, ով երազում էր վրեժի մասին։ Տեղյակ լինելով Թորոսյանի հերոսության, նրա ընտանիքի վիճակի, հայերի կոտորածների եւ նրանց տեղահանման մասին, Յուսուֆը իդեմս Թորոսյանի տեսավ զինակցի, ով ինչպես ինքը վրեժի ծարավ էր եւ սպասում էր հարմար առիթի։ Բացարձակ ամեն ինչով միմյանցից տարբերվող այս մարդիկ պայմանավորվեցին ապագայում միավորել ջանքերը հանուն իրենց սրտերում առկայծող վրեժի։ Թորոսյանը շարունակում էր ծառայությունը եւ 1917 թվականի մայիսին իր դիվիզիոնի հետ միասին ուղևորվում է Սիրիայի հյուսիս։ Երկրի ներքին շրջանների մոտենալուն պես նա ավելի ու ավելի շատ է հանդիպում հայոց ցեղասպանությունից մազապուրծ եղած փախստական ընտանիքների եւ յուրաքանչյուրին նա հարցուփորձ է անում իր ընտանիքի ճակատագրի վերաբերյալ, սակայն ապարդյուն։ Հալեպում նա հանդիպում է հազարավոր հայրենակիցների, մազապուրծ եղած, նվաստացած եւ սոված, ովքեր անցել էին դերձորի մահվան անապատի սարսափներով։ Ծերերը կմահանան, չդիմանալով զրկանքներին եւ նվաստացումներին, իսկ երեխաները կմեծանան, կյանք տալով աշխարհասփյուռ միլիոնավոր հայերի։ Նրանք կապրեն, բայց հավիտյան կկրեն ապրած տառապանքների հետքը եւ վրեժի անհագ ցանկությունը։ Թորոսյանը շարունակում է իր ծառայությունը, ցուցաբերելով խելամտություն եւ քաջություն առօրյա մարտական խնդիրները լուծելիս եւ չի կորցնում իր ընտանիքի մասին որևէ լուր իմանալու հույսը։ 1917 թվականին նա Սուրբ Ծնունդը դիմավորում է Թել Հալաֆայի մոտ, որտեղ իր ունեցած տվյալների համաձայն գտնվում է հայ փախստականների հերթական ճամբարը, ուր նա ուղևորվում է հուսալով իր հարազատների մասին որևէ լուր ստանալ։ Լինելով հայ, բայց կրելով թուրքական համազգեստ, նա սկզբում միշտ հանդիպում էր հայերի վախեցած վերաբերմունքին, ովքեր նրա մեջ տեսնում էին ոչ թե հուսահատությամբ իր ընտանիքի հետքերը փնտրող հայի, այլ թուրք սպայի։ Բայց համազգեստը Թորոսյանին անհրաժեշտ էր ամենուր մուտք եւ փախստականների վերաբերյալ տեղեկություն ունենալու համար։ Արդյոք նա հույս ուներ գտնել իր հարազատներին անծայրած իր անապատում, 100 հազարավոր մարդկային կործանված ճակատագրերի քաոսում։ Բայց այնուամենայնիվ, իր ծնողներին նա այնտեղ չգտավ։ Բայց կայսրության տարբեր ծայրերից եկած մի քանի կանանց մեջ էր նրա կրտսեր քույրը, Պայծառ Թորոսյանը, ով միակն էր իր ընտանիքից, որը հրաշքով կարողացել էր փրկվել ցեղասպանությունից։ Չնայած այդքան երկար սպասված վերամիավորմանը, նրանք շուտով ստիպված էին բաժանվել։ Թորոսյանը նոր նշանակում էր ստացել։ Սարգիսը որոշում է քրոջը թողնել Հալեպում հայկական ընտանիքի խնամակալությանը։ 1918 թվականի առաջին ամիսներն անցան չդադարող մարտերում, որոնցում առավելությունը դաշնակիցների կողմն էր։ Արյալքված թուրքական բանակն անընդհատ պարտություն էր կրում, ինչը վկայում էր կայսրության անխուսափելի մոտալուտ կործանման մասին։ 1918 թվականի օգոստոսին Թորոսյանի հետ կապ է հաստատում Նուրի Յուսուֆը, ով կարծում էր, որ հասել է վրեժի ժամը եւ առաջարկում է Սարգսին միանալ իրեն։ Սա մեծ ռիսկ էր Թորոսյանի համար։ Միգուցե թուրքական կողմն էր փորձում ստուգել նրա հավատարմությունը, սակայն վրեժի զգացումը հաղթեց։ Սարգիսը գիտակցելով բոլոր հնարավոր հետևանքները, միացավ արաբական ապստամբությանը եւ կիրառեց իր բոլոր հմտություններն ու ձեռքբերած գիտելիքները սեփական կորպուսի դեմ։ Նախքան իր պայքարը լիարժեք սկսելը, Թորոսյանը փորձում է գտնել իր ընկեր Մուհարեմի ընտանիքը եւ իր սիրեցյալ Ջամիլիային։
Նուրի Յուսուֆի օգնությամբ Թորոսյանը իմանում է, որ չդիմանալով իր որդու մահվանը, Մուհարեմի հայրը 7 ամիս առաջ մահացել է Երուսաղեմում, իսկ նրա կինն ու Ջամիլյան գտնվում են Պաղեստինում։ Հասկանալով, որ այլ հնարավորություն կարող է եւ չլինել, Թորոսյանը դիմադրությանն օգնող շեյխի վստահելի մարդկանց օգնությամբ ուղևորվում է Գազա, Ջամիլիայի հետ հանդիպելու։ Պատերազմն ու մահը Սարգսին զրկել էին հարազատ եւ մոտ մարդկանցից։ Մարտական գործողությունների ժամանակ սպանվել էր նրա ընկերը, ծնողները դարձել են ցեղասպանության զոհը, իսկ տուբերկուլյոզը պատերազմի հավերժական ուղեկիցը խլել էր Ջամիլիայի հետ ապագա երջանկության հույսը։ Աղջկան հանդիպելուց մի քանի օր անց նա մահանում է Սարգսի ձեռքերում։ Հույսից, մտերիմ մարդկանցից եւ երջանկությունից զրկված նրան այլևս ոչինչ հետ չի պահում։ Նա ողջ ուժով սկսում է գործողությունները թուրքական բանակի դեմ եւ նվիրվում այդ պայքարին։ Եվ ահա հասավ ապստամբության օրը։ Մեծամասամբ անձամբ Սարգսի կազմած ծրագիրը պետք է ստուգվեր մարտի դաշտում։ Թուրքական համազգեստը փոխարինելով արաբական հագուստով Սարգիսն առաջնորդեց հազարավոր արաբեցյալների, ովքեր տենչում էին ազատվել Օսմանյան տիրապետությունից։ Անապատի հեծյալները, խիզախորեն մարտնչելով Թորոսյանի հրամանատարության ներքո, դարձան արաբական հողերում թուրքական ներկայությունից ազատվելու ազդարարները։ Արաբ ապստամբները եւ անգլիացիների համակարգված փոխգործակցության արդյունքում մոտ 4 շաբաթվա ընթացքում թուրքական 4-րդ, 7-րդ եւ 8-րդ զորամիավորումները ոչնչացվեցին։ 1918 թվականի հոկտեմբերի 1-ին անգլիացիների եւ արաբների միացյալ ուժերի Դամասկոս մտնելուց հետո դեպքերն արագ էին զարգանում։ Թորոսյանին հույս ներշնչեց լուրն այն մասին, թե ամերիկացի հայ կամավորները համաձայնության են եկել դաշնակիցների հետ, ըստ որի Կիլիկյան մնում էր հայերին։ Հավաքելով 800 հոգանոց ջոկատ, նա շարժվեց կամավորներին ընդառաջ դեպի Բեյրութ։ Ժամանելով այնտեղ, նա նախ եւ առաջ իմանում է, որ ամերիկացի կամավորների մեջ կան մարդիկ, ովքեր ցակումով իր հարազատ էվերիկից են։ Թորոսյանի ճակատագիրը իր ողջ անհավանական պատմության ընթացքում բաղկացած էր առաջին հայացքից անհնարին թվացող պատահականություններից։ Ամերիկացի կամավորներից երկուսը նրա եղբայրներն էին։ Սարգիսը մերժում է արաբների առաջարկը դառնալ արաբական բանակի կառուցողներից մեկը։ Նա իր հայրենանվեր պարտներ համարում իր ողջ էներգիան եւ ուժը ներդնել Կիլիկիայի վերածննդի համար։ Հայ կամավորներից 2 ամիս պահանջվեց, որ վերջնական տիրապետություն հաստատեն Կիլիկիայում, որը ըստ Թորոսյանի հուշերի ազատություն էր շնչում։ Սակայն 1919 թվականի աշնանը հաստատվեցին Թորոսյանի կասկածները։ Ֆրանսիացիները փոխել էին իրենց ռազմավարությունը հայերի նկատմամբ։ Թուրք ռազմագերիներին զանգվածաբար ազատ էին արձակում բանտերից, իսկ հայերի վրա հարձակվող թուրքերի հրոսակախմբերը զինված էին ֆրանսիական զենքով։ Թորոսյանը սկսեց հասկանալ, որ հայ ժողովուրդը հերթական անգամ դառնում է մանրադրամ մեծ տերությունների քաղաքական շահերի խաչմերուկում։ Ամբողջացնելով իր ունեցած ոչ տեղեկատվությունը, Սարգիսը Կիլիկիայի քաղաքական գործիչների արտակարգ խորհրդակցություն հրավիրեց։ Նրա ծրագիրը պարզ էր՝ ձերբակալել ֆրանսիացի սպաներին, ստանձնել հրամանատարությունը եւ բոլորին ապահովել զենքով քաղաքների եւ սահմանամերձ շրջանների պաշտպանության համար։ Եվ նորից, ինչպես հաճախ կրկնվել է պատմության մեջ, խորհուրդը, որը բաղկացած էր ամբողջությամբ առևտրականներից եւ խղճուկ մտավորականներից, որոնց հետաքրքրում էր բացառապես սեփական բարեկեցությունը, արհամարում են այդ առաջարկը։ Նրանք միամտորեն հավատում էին, որ ստորագրված փաստաթղթերը կապահովեն իրենց պաշտպանությունը եւ թույլ կտան անարգել բարգավաճող առևտուր անել, եւ ֆրանսիացիները իրենց չեն լքի։ Իրավիճակն այնպես դասավորվեց, որ սկսեցին մեղադրել հենց Սարգիս Թորոսյանին, որ վերջինս չի վստահում դաշնակիցներին եւ որ հենց նա է սպառնալիքը։ Սարգիսը ուսահատված եւ հիասթափված 1920 թվականի ապրիլին իր 15 զինակիցների հետ միասին հեռանում է, սակայն չի լքում Կիլիկիան, այլ հեռանում է լեռները, երկրի խորքը։ Միակ բանը, որ նա կարող էր շարունակ անել, պատերազմելն էր, որովհետև տառապանքն առանց պայքարի իմաստ չուներ։ Թորոսյանի ջոկատը տանում էր պարտիզանական պայքար, կարծես փորձելով այդ հողին տալ իր ողջ ուժը, ավյունն ու էներգիան։ Սարգիս Թորոսյանը կռվեց մինչև վերջ, նույնիսկ այն ժամանակ, երբ նրա պայքարն արդեն անիմաստ էր։ Պատերազմը զրկել էր նրան ընտանիքից, պատրանքներից եւ հնարավոր հույսից։ Ինչպիսի արկածների եւ իրավիճակների մեջ ասես, որ այս ջոկատը չներքաշվեց։ Այս 15 մարտիկներից ոչ մեկը կապված չէր կյանքին։ Այդ պատճառով նրանց գործողությունները ավելի ու ավելի համարձակ եւ անկանխատեսելի էին։ Ո՞վ էր Սարգիս Թորոսյանը։
Նա թուրքերի համար տհաճ հիշեցում էր հայ ինքնության դրսևորման մասին։ Հայկական միջավայրում նույնպես երկար ժամանակ նա մոռացված էր, քանի որ նրա կյանքն ու ճանապարհը լիովին այլ էին։ Նա առաջին հանրապետության հետ որևէ առնչություն չունեցավ։ Նա հայտնի կուսակցությունների կազմում չէր։ Նա կենդանության օրոք ճանաչում չստացավ։ Նա միայն Օսմանյան բանակի սպա էր, ով իր կյանքը նվիրեց Վրեժին, իսկ Վրեժը Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության բոլոր զոհերին։ Որոշ ժամանակ անց Թորոսյանը եւ իր զինակիցները որոշեցին, որ այս խենթությունը շարունակելն այլևս անիմաստ է, եւ մեկընդմիշտ լքեցին Կիլիկյան։ Այս պատմությունը եւս մեկ անգամ փաստում է, որ քաղաքականության մեջ չեն կարող լինել բարեկամներ, փոխարենը կան բացառապես ազգային շահեր, որոնցում տեղ չունեն էմոցիաները եւ ավելորդ հուզականությունը։ Իսկ ինչ վերաբերում է Թուրքիային եւ նրա հետ համակեցությանը, որի հիմքում ընկած կլինի բարեկամությունը, ուղղակի անհեթեթություն է եւ ինքնասպանություն։ Թուրքիայի հետ համակեցությունը կարող է լինել բացառապես ուժերի բալանսի միջոցով։ Մեր իրականությունն էլ այսօր ապացույցն է այն բանի, որ ինչպես ազգի, այնպես էլ անհատի անվտանգությունը կարող է երաշխավորվել բացառապես ազգային պետության միջոցով։ Իսկ ինչ է կարծում, արդյոք այսօր հնարավոր է խաղաղ համակեցություն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, ես սիրով այն կարդում եմ։ Ձեր հետ էր Սուրեն Պետրոսյանը։ Մինչ նոր հանդիպում։